Երկու տասնյակ սեփական արտադրության, հայրենական արտադրության ֆիլմեր ու հաղորդումներ, քաղաքական ու հասարակական իրադարձություններ, մշակութային ու սպորտային անցուդարձ ու համայնքային պատկեր, նաև համագործակցություն Հայաստանի առաջատար հեռուստաալիքների հետ, մեկ բառով ասած հեռուստաընկերություն, որը աշխատում է բացառապես հասարակության համար, ճանալով մշտապես գոհացնել հեռուստադիտողին և յուրաքանչյուր եթերաշրջանում ներկայանալ նորովի նորասերիքով, մեկ բառով ասած Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերություն։ Ես ձեզ ևս մաղթում եմ, որպեսզի ձեր անիվը, բախտի, ֆորտունայի անիվը պտտվի միշտ աջ դրական ուղղությամբ։ Աշնանային եթերաշրջանում Ֆորտունան հանդես եկավ բազմաթիվ անակնկալներով, ամենասպասվածը հեռուստադիտողների համար պայմանագրի թարմացումն էր, որով Ֆորտունա հեռուստաընկերությունը վերսկսեց Լա Լիգայի ֆուտբոլային հանդիպումների ուղիղ հեռարձակումը։ Սպորտային այս իրադարձությունը լոռեցի ֆուտբոլասերներին մասնակից դարձնելը մեծ ջանքեր է պահանջել, արդյունքն այն է, որ շաբաթվա մի քանի օրվա երեկոները եթերում թեժ ֆուտբոլային է։ Հոկտեմբերի սկզբից մինչև հիմա և շարունակաբար մենք կհերարցակենք իրավախություն մեզ և հեռուստադիտողի Իսպանիայի առաջնության լավագույն կարևորագույն խաղերը։ Ֆուտբոլասերների համար սա միակ անակնկալը չէր, ինտերֆուտբոլ հաղորդաշարը հենց այս աշնանը հանդես եկավ, այսպես կոչված բոնուսներով։ Ինտերֆուտբոլի ստեղծագործական թիմը բաց սենյակում է նաև այս կերպ առավել հագեցած դարձավ հեռուստադիտողների առավոտյան ժամանցը։ Ֆորտունայի համար։ Մեծ սիրով ուզում եմ խոսքս ուղեմ Ֆորտունա TV-ին, ղեկավարությանը, աշխատողներին, կազմակերպիչներին, Ֆորտունա TV-ի թիմին։ Ասեմ ձեզ, որ շատ ուրախ եմ, որ նման նախաձեռնություն կա Ֆորտունա TV-ի պես։ Ֆորտունա ընդհանրապես ինչ է նշանակում, Ֆորտունա հաջողություն չէ, այ ես ուզում եմ, որ հաջողությունը միշտ լինի մեր Ֆորտունան էլ, այսինքն դուք իդեմս ձեզ, միշտ լինի մեր ԶԼՄ-ների ասպարեզում։ Շատ ուրախ եմ, որ կա նման նախաձեռնություն ձեր հեռուստատեսության մեջ, իդեմս այս հաղորդաշարի հրաշալի երիտասարդ թիմ է։ Հիմա այն հեռուստասերիալների մասին, որոնց հեռարձակումը Ֆորտունան սկսեց այս աշնանը, բրազիլական Սիրո հաղթանակ, Հնդկաստան Սիրո պատմություն, իսկ առաջիկա երկու շաբթի օրվանից Ֆորտունան կսկսի հեռարձակել նաև վերջին հայրիկը։ Այս երկու շաբթի մեր եթերում կմեկնարկի նաև երջանկության արցունքները հեռուստասերիալը։ Այդղա, ձեր չտաս աղջկաս։ Դե չէի աչկերը կտանեմ։ Եվս մեկ անակնկալային մարդկանց համար, ովքեր սիրում են մտովի ճամփորդել աշխարի տարբեր երկրներում, Ֆորտունան առաջարկում է սեփական տանը տնից հեռու լինելու բանաձևը։ Ես ձեզ սիրում եմ, Հայաստան։ Ֆորտունա հեռուստաընկերությունը այս եթերաշրջանում անակնկալուներ նաև այն մարդկանց համար, ովքեր փնտրում են հաջողության հասնելու ուղիներ և կամ հետաքրքրված են հաջողակների անցած ճանապարով։ Տրոյա կրեդոգովազդային գործակալության հաջողության գինը հաղորդաշարը հանդես է եկել նոր եթերաշրջանով ու նոր հյուրերով։ Մեր հեռուստադիտողների ծանոթ է այդ հաղորդմանը, որտեղ մենք խոսում ենք ոչ թե մարդկանց հետ, Դիանա Մարտիրոսյանը բարով, ոչ թե խոսում ենք մարդկանց հետ նրանց աշխատանքային գործունեության մասին, ինչպես ընդունված է, մենք խոսում ենք մարդու հետ, մարդ արժեք, մարդ իրականություն, մարդ պատմություն, մարդ այնպիսի դրվագներ, որոնք որ երբևիցե չեն արտահայտվել լայն շրջանների համար, հեռուստադիտողի համար։ Ֆորտունայի լրատվական հարթակում ևս աշնանը տեղի ունեցան փոփոխություններ, արդեն մոտ երկու ամիս է, մոլորակ լրատվականը ներկայացնում է լոռու մարզի համայնքներն ու առկա խնդիրները։ Օրվա համայնքը մի փոքր նաև զարգանալու տեղ ունի, դա որպես, այսպես ասած, գաղտնիք պահենք։ Բացի սա, հեռուստաընկերության եթերում անցած շաբաթ մեկնարկեց նոր հաղորդաշար Ստեփանավան Նյուզ, որ այսուհետ հեռուստադիտողին կներկայացնի Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձություններն ու դրանց մանրամասները, կանրադառնա առկա խնդիրներին։ Լինելու են և լավը, և խնդիրները, և իրականությունը, և իրական պատկերը, լինելու են մեր ցավերն ու մեր հոգսերը, նաև ինչու՞ չէ, նաև քննադատական մոտեցումներ, որոնք որ իսկապես այսօր արդիական են և դրանց համար լուծման տարբերակներ են պետք։ Դա էլի մեր հասարակության մասնակցությամբ,
ինչպես նաև նշեցի, որ Ստեփան Ավանի քաղաքապետի հետ համագործակցության արդյունքում է ստեղծվել այս հաղորդաշարը։ 10 տարի առաջ հաստատ ինձ թույլ չէի տա այս կարծիքը դնել, բայց հիմա ես կարծում եմ, ունեմ իրավունք ցանկացած եւ լրատվամիջոցի այդ թվում հերթանկերության մասին կարծիք հայտնելու։ Ուզում ասել, որ շնորհիվ տնօրենի, շնորհիվ ոչ աշխատակազմի, այս հեռուստաընկերությունը, Ֆորտունա հեռուստաընկերությունը, ինքը իհարկապես լիարժեքորեն կայացել է։ Եվ ես պատահական չի ասում, նաև երբ որ նախկինում խոսում էի բացենյակի մասին, հա, մեկ այլ առիթով, որ ցանկացած հեռուստաընկերություն ցանկանալ նման հաղորդում ունենար։ Ֆորտունա հեռուստաընկերությունը, եթե հեռարձակում մի շարք նման հաղորդումներ, բարձր պրոֆեսիոնալիզմով։ Պատահական չէ, որքան ես եմ ընդգրկել, այսօր մարզում հեռուստաընկերության վարկանիշը շատ-շատ բարձր է։ Սա լուրջ պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունք է։ Այսպիսով Ֆորտունա մարզային աշնանային եթերաշրջանում հանդես եկավ եւս 10 իրարից տարբեր ու հետաքրքիր հաղորդումներով ու ֆիլմերով։ Ֆորտունան աշնանային եթերաշրջանում սկսեց հեռարձակել նաեւ հայերեն վավերագրական ֆիլմեր։ Մի խոսքով, հանրապետական, միջազգային, տարածաշրջանային ու մարզային լրատվություն, ֆիլմեր, հետաքրքիր ու համարձակ հեռուստատեսային նախագծեր, հարցազրույցներ, հեռուստասերիալներ ու այն ամենն, ինչ կարող է առաջարկել հեռուստաընկերությունը, կարող եք գտնել Ֆորտունայի եթերում օրը 24 ժամ ու աշխարհի յուրաքանչյուր անկյունում։ Ցանկացած տարածքում, որտեղ որ կա, որպես գովազդ չեմ հնչեցնում, այլ ուղղակի իրականություն, Ռոստելեկոմ ցանցը, որտեղ հասանելի է Ռոստելեկոմի հեռուստատեսային կոնտենտի մեջ, նաև Ֆորտունան հեռարձակում է արդեն 1 տարուց ավելի, որ կա։ Կա Ֆորտունայի հեռարձակումը կայքերում, հիմա չնշեմ կայքերը, որոնք որ անկախ մեզանից ուղղակի վերցրել են մեր կոնտենտը հենց մեր կայքից, եւ մենք դեմ չենք բնականաբար, եւ նաեւ իրենց անում հեռուստատեսային օնլայն տարբերակում նաեւ մեզ են ընդգրկել, բնականաբար ուրախալի է, ինչպես նաեւ նշեմ, պիտի նշեմ, որ Միացյալ Նահանգներում Max Fiber կաբելային հեռուստատեսության ցանցում արդեն իսկ տարին մի կամիս հետո կլրանա, որ մենք հեռարձակվում ենք նաեւ Միացյալ Նահանգներում եւ Կանադայում։ Ֆորտունա հեռուստաընկերության տնօրեն Կարեն Արշակյանը հարցազրույցն ամփոփում է հեռուստաընկերության կարգախոսով։ Շնորհակալություն առաջին հերթին հեռուստադիտողին, որ դիտում է մեզ, մենք էլ աշխատում ենք ձեր համար։ Սարգիս Գոքորյան, Արին Ավակյան, Մոլորակ։ Մնա Ֆորտունայի հետ։ Ֆորտունա։